սիրելիներ, կրկին հնարավորություն ունենք մի քանի րոպե ընդգրկվելու մեր գրափարի մեջ, լսելու այն լեզուն, որով խոսել են մեր նախնի հայերը։ Ի դեպ, օրերս ամփոփեցինք գրափար հաղթողների լեզու անվանումով լեզվագրական մրցույթի արդյունքները, որ կազմակերպել էր Ոսկեղենիկ միավորումը, Արևմտյան թեմի և նրա առաջնորդ Հովնան արքեպիսկոպոսի հովանավորությամբ։ Դրան առաջիկայում անդրադառնալու առիթ կունենանք։ Հետևեք խնդրեմ մեր թողարկումներին։ Միայն ասենք, որ գրափարով խոսող մեր ժողովուրդը դեռ չէր ծանրացել պատմության բեռով։ Ուստի դասական շրջանի մեր լեզուն լիովին կրում է իր մեջ հաղթանակների արձագանքը։ Մեր ավանդական պատմությունը սկսում է հաղթանակով։ Նկատի ունենք Հայկնահապետին, որի մասին նկարագրությունը մեզ է փոխանցել պատմահայր Մովսես Խորենացին։ Եվ արժե բնագրով կրկին լսել այն։ Ընթերցում է Արցախի պաշտպանության բանակի գնդերեց Սևակ Սարգսակյան Գրիգորյանը։ Հառաչ վարեզ ինքն, մոտ հասանե հարքային բել, լիքաշեզ լայնալիճն, դիպեցությանե Զերեկթևյանն կրծիս տախտակին, և շեշտ ընդ մեջ թիկանց ընթափանցի կլյալ, հերկիր հարստի սլաքն։ Եվ այսպես Տիտանյանն կործանի հերկիր զարկությալ, և փչեզ օքին։ Իսկ ամբող ընտեսյալ զայսպիսի ահագին գործ քաջության, Փախյան յուրաքանչյուր դեպ երեսաց հյուրյանց։ Եթե ապրեինք 5-րդ դարում, ապա ճիշտ այդպիսի լեզվով կպատմեինք, թե ինչպես է հայկը շեշտակի հարվածում Երեկթևյան նետով, որն անցնում է զրահի միջով, և թե ինչպես է բելը տապալվում գետնին, թշնամու զորքը ինչպես է անկանոն փախչում, Փախյան յուրաքանչյուր դեպ երեսաց հյուրյանց, ասում է պատմիչը, ինչ կարող ես անել։ Պատմությունը գրվում է այսպես, պատերազմներով, ուրեմն պետք է կարողանալ այն գրել հաղթանակներով, պետք է կարողանալ լինել հաղթանակող ամեն ինչում, ամենափոքր թվացողից մինչև ամենամեծը, լինի մարտադաշտում, մարզադաշտում, բիզնեսում, թե այլուր։ Ինչպես հաղթել, դրա փնտրտուքը թողնում ենք հայկական ամեն ինչից ելքեր գտնող հնարամտությանը, չմոռանալով իհարկե, որ մշտապես պիտի դիմել Գրիգոր Նարեկացու բնութագրմամբ միշտ հաղթող տիրոջ հովանավորությանը։ Տեր բոլորից, ամենից ակնկալություն, պաշտպանյա երկնաստեղծ ծերամբդ, զորացո բարձրացյալ քո աչովդ, ծածկյա աստվածյան խնամովդ, ամրացո վերակացությամբ վերնայնոցդ, շուրջանակի պարսպյա գումարտակ կոքդ անմահից, պաշտպանի երկնաստեղծ ձեռքովդ, և բարձրացած աչովդ զորացրու, պարսպիր շուրջս քո անմահների գումարտակներով։ Նկատելի է անշուշտ, թե Նարեկի ընթերցված հատվածում, որքան շատ են էա մասնիկով և շեշտով կազմված ձևերը։ Բայի հրամայական ձևերից մեկն է այն, թերևս ամենատարածվածը գրափարի հրամայականներից։ Եվ երբ ասում ենք պաշտպանյա, ծածկյա, հասկանում ենք պաշտպանիր, ծածկիր։ Հոգնակի ձևերը կազմվում են էկ մասնիկով, պաշտպանեցեք, ծածկեցեք, ինչպես որ արդի հայերենում է։ Ներկայացնում ենք մի աղյուսակ, ուր բերված են բուն հրամայականի եզակի և հոգնակի ձևեր։ Եզակի, պաշտպանյա, սիրյա, առաքյա, պարսպյա, համապատասխան հոգնակիները պաշտպանեցեք, սիրեցեք, առաքեցեք, պարսպեցեք և այլն։ Հրամայականի այլ ձևեր նույնպես կան, ինչպես օրինակ հանդիպում ենք 10 պատվիրաններում, մի սպանաներ, մի գողանար, մի շնար, որոնք արգելող հրաման են արտահայտում, մի սպանիր, մի գողացիր, մի շնացիր, այս ձևերին այլ արգներով կանդրադառնանք, իսկ հիմա շարունակենք ընթերցել Նարեկից ևս մի հատված, ուր նախորդ զրույցներից մեզ արդեն ծանոթ ապառնիի փոխարեն, հեղինակը գործածում է բուն հրամայականի կազմություններ, ոչ թե ասում է «պատսպարես ցես, բարեկարգես ցես», այլ «պատսպարյա, բարեկարգյա»։ «Պատսպարյա ըստ Սասանյալս աստվածածնիդ մաղթանոք,
Զբանակս անդրանկացդ բարեկարգյա ինձ պահապան, մատամբ քո ազդյա ի սահմանին անցկության, բան ինձ շնորհյա ի հատենի բազմությանը։ Կարծում եմ, այս վետ հասկանալի պիտի լինեն հրամայականի այս ձևերը և հեշտ թարգմանելի։ Մեկ այլ տեքստում, որ ամենից շատ ասվող մեղրածոր աղոթքներից է մեր եկեղեցում, առաջարկում եմ գտնել հրամայականի արդեն ծանոթ ձևերը և հասկանալի դարձնել մտովի։ Պահպանյա ազմեզ Քրիստոս Աստված մեր, ընդ հովանյավ սուրբ և պատվական խաչիվդ քով ի խաղաղության։ Փրկիա և ազատիա հերևելի և հաներևույթ թշնամյաց։ Արժանավորյա գողությամբ փառավորել ըս քեզ ընդ հոր և սրբո հոգվույն։ Ամեն։ Սիրելիներ, այսօր պետք է կրկնեմ հորդորս, որ բնավ վատ չի լինի գրաբար տեքստեր շշնջալ հաճախակի, ինչպես օրինակ վերջին տողը, արժանավորյա, արժանի արա։ Դա վստահաբար կարող է մեր մտքներին արթնություն հաղորդել, քանի որ խոսքը ուժ ունի և մարմին է առնում, մանավանդ երբ դարերից ու մեր խորքերից եկող խոսքն է։ Ուրեմն ինչպես նարեկում է ասվում, պատսպարյա ըս Սասանյալս, բարեկարգյա ինձ, ծածկյա խնամովդ, իսկ մենք հավելենք, պարգևյա ազգիս հայոց բերկրություն հաղթանակած և հիշենք, ընկճվել չկա, կհանդիպենք առաջիկայում։